Ֆորտունայի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես, այսօր Վանաձորի քաղաքապետարանում տեղի է ունեցել Վանաձորի այս կազմով վերջին նիստը։ Բոլոր կարևոր մանրամասները Հերմինե Յավրյանի ռեպորտաժում։ Վանաձորի ավական ու սեպտեմբերի 7-ի նիստը քաղաքապետ Սամվել Դարփինյանը սկսեց աշխատավարձերի պարտք համարելու նպատակով կառավարության կողմից տրամադրված 160 միլիոն դրամի համար գոհունակության խոսքերով։ Նիստին ներկա էր ավականու 21 անդամից 13-ը։ Սա այս կազմով սպասվող դիմընտրություններին ընդառաջ ավականու վերջին հանդիպումն էր։ Օրակարգում ներառված էր 19 հարց, որից 2-ը 13-րդ և 17-րդ հարցերը դրանք են. ՈՄՆ Վահե Ղազարյանին ավտոմեքենա օտարելու և համայնքապատկան ավտոմեքենա խոտանելու մասին հարցերը 7-ական ձայնով օրակարգից հանվեցին։ Օրակարգային առաջին հարցը Վանաձոր համայնքի ավականու 2012 թվականի նոյեմբերի 7-ի Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի կանոնադրությունը հաստատելու մասին T55-ի որոշման մեջ եւ որոշման հավելվածում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին էր։ Երկրորդը համայնքային ենթակայության նախադպրոցական ուսումնական հաստատությունների կանոնադրությունները նոր խմբագրությամբ հաստատելու մասին։ Այսպիսով, համադրելով կառավարության համապատասխան որոշման հետ, ներառական կրթության խմբերում ընդգրկվելու համար առողջական վիճակի մասին տեղեկանք այլևս չի պահանջվի։ Օրակարգի 3-րդ հարցով ավականի 5 միլիոն 700 հազար դրամ տրամադրեց Զորյան 21 հասեի բազմաբնակարան շենքի տանիքի նորոգման համար։ 4-րդ հարցը Վանաձոր համայնքի վարչական տարածքում գտնվող համայնքի սեփականություն հանդիսացող Օղամասերի աճուրդային վաճառքի նվազագույն մեկնարկային գներին համաձայնություն տալու մասին էր։ Մեր քաղաքում 3 հողային բաներ կան, գներ կան, որոնք կառավարության հողային օրենսգրքի 60-րդ հոդվածի 2-րդ մասով եւ տեղական կառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 17 հոդվածի հիման վրա օրենքով սահմանված կարգով այդ գները մենք դրել ենք մեկնարկային գները։ Այսպիսով մեկնարկային գինը կլինի հողերի կադաստրային արժեքը։ Հաջորդ հարցը համայնքի սեփականություն համարվող գույքի աճուրդ վաճառք հայտարարելու մասին էր։ Աճուրդի էր հանվում մառան։ Տարոն 2 ԿՇ 3 թիվ 48/15 հասցեում գտնվող 13.28 քառակուսի մետր մակերեսով մառանի նկատմամբ մեկնարկային գինին սահմանելով 48,000 դրամ։ Օրակարգի 6-րդ հարցով էլ աճուրդ վաճառքի էր դրվում Տիգրան Մեծի Պողոտայի թիվ 6 շենքի առաջին հարկը, 85 քառակուսի մետր մակերեսով պատվածքը, մեկնարկային գին սահմանվեց 5 միլիոն 200 հազար դրամ։ Նիստին ներկա ավականիներից 3-ը ձեռնբախ քվեարկեց, մյուս 10-ը կողմ։ Հաջորդ քվեարկությամբ 5 տարով երկարաձգվեց հատուկ գնդի վետերաններ հասարակական կազմակերպության Վանաձորի մասնաճյուղի ոչ բնակելի տարածքի անհատույց օգտագործման պայմանագրի ժամկետը։ Օրակարգային 8-րդ հարցով ավականին լուծարված ԲՇՏ-ների գույքը նվիրած համադիրություններին։ ԲՇՏ-ների գույքը, որ փոխանցվել էր թաղամասային հիմնարկներին, այդ գույքի մասին խոսքը։ Եվ մենք անցած տարի հնարավորինս, ասենք, երկաթյապահաններից ստաց քաղաքապետանը վերցրեց, ուրեմն մենք առաջարկում ենք այդ իպատված գույքը սեփականության իրավունքով տալ համատիրությունների։ Խոսքը մոտավորապես 25-30 տարվա առաջվա գույքի մասին։ Վանաձոր ժամանակ պատասխանատվության բնկերության եւ Վանաձոր համայնքի ավականու միջև 2009 թվականի մարտի 25-ին կնքված պայմանագիրը լուծելու եւ Վանաձոր համայնքի ավականու 2009 թվականի մարտի 10-ի թիվ 12 որոշումը ուժը կորցրած ճանաչելու մասին որոշումը կայացվեց առաջնորդվելով արդարադատության նախարարության կողմից կազմակերպությունը սնանք ճանաչելու հանգամանքը։ Արդյունքում գետնանցումը վերադարձվելու է համայնքին։ Ինչու օնակայ քաղաքներ գետնանցումից օգտվում են։ Օրակարգի հաջորդ 2 հարցերը վերաբերում էին քաղաքացիների ավտոտնակները եւ դրանց բաղեցրած հողամասերը օտարելուն եւ փոստային հասցե տրամադրելուն։ Ավականու որոշմամբ հաստատվեցին Վանաձոր համայնքի ավականու 2016 թվականի փետրվարի 19-ի թիվ 13-ա որոշման մեջ արված փոփոխությունները։ Հաստատվեց նաեւ 5-րդ նախադպրոցական ուսումնական հաստատությունում ներառական կրթությամբ նոր խումբ բացելու մասին առաջարկը։ Ընդունվեց Վանաձորի թիվ 2 մշակույթի տուն հողակի տնօրենի Թեկնածուն, հավանության արժանացավ նաև Վանաձորի թագավորանի սրահի հարևանության փուշախփյուրի տեղադրման առաջարկը, իսկ մանկապարտեզների տնօրենների Թեկնածուների համաձայնության հարցը որոշ քննարկումների առիթ տվեց։ Այնուամենայնիվ 10 կողմ 3 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ որոշումն ընդունվեց։ Սա, ինչպես նշեցինք, ավականու այս կազմով վերջին նիստն էր, որի ավարտին լսեցինք անցած 4 տարիների աշխատանքի վերաբերյալ ավականու անդամների կարծիքները։ Բոլոր տարիների ավականները ձգտել էին համայնքի բարօրությանը հասնել եւ յուրաքանչյուրը աշխատել է իր հնարավորությունների եւ պատկերացումների սահմաններում եւ չի կարող աշխատանքը չլինել արդյունավետ։ Համարելով անարդյունավետ, մենք կարծենք խաչենք քաշում մեր
անցած տարիների վրա, իսկ ավականին աշխատել է։ Իմ կարծիքով աշխատանքը արդյունավետ էր, ուղղակի աշխատանքի որոշ մասը հանրության համար հասանելի չէ, արդյունավետ որոշ մասը, մարդիկ կարծում են, ասենք, աշխատանքի տեսնում են միայն երևացող կողմը, կաչերևացող կողմը, որ մենք ունեցել ենք բավականին մեծ արդյունքներ մեր հանրության համար։ Ուղղակի այդ հանրությանը հասանելի տեսանելի չի եղել եւ հնարավոր է որոշ դեպքերում սխալ կարծիք ձևավորվի, բայց իմ կարծիքով մեր ավականին բավականին դրական բաներ կատարել է մեր քաղաքի համար։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Շարունակում ենք թողարկումը, Վանաձորը սրտում հերոստանախագիծը շարունակվում է այսօր, Վանաձորը սրտում Արթուր Ստեփանյան։ Սիրում եմ Վանաձորը, որովհետև Վանաձորը դա մեր տունն է։ Իսկ եթե չսիրես քո տունը, ուրեմն դու չես կարող ոչինչ սիրել։ Վանաձորը սիրելու հազարավոր պատճառներ կան, չսիրելու եւ ոչ մի առիթ։ Այո, քաղաքը բոլորիս մեծ տունն է, յուրաքանչյուր վանաձորցի այդ մեծ տան, մեծ ընտանիքի անդամը։ Եվ ինչպես քաղաքն է բոլորինս, այնպես էլ այդ քաղաքի արժեքների կրողն ու պահպանողն ենք բոլորս։ Յուրաքանչյուրը, ով ապրում ու արարում է սիրո քաղաքում, պատասխանատու է առաջին հերթին եկող սերունդների առջև։ Որքան հպարտ ու բախտավոր էին նրանք, ովքեր սարերի ու կանաչների մեջ ստեղծեցին քաղաք, որքան բախտավոր էին նրանք, ովքեր ստեղծածի վրա կառուցեցին նորը ու փոխանցեցին Վանաձորին ու Վանաձորցուն։ Այսօրվա քաղաքացին մեծ գործի շարունակողն է, ավանդույթների կրողն ու պահպանողը։ Քաղաքի դարավոր պատմությունը յուրաքանչյուր Վանաձորցու կնիքն է, առաջ գնալու ուղեցույցը եւ ավելիին հասնելու բանաձևը։ Ոնց որ մեր հայրերը, մեր պապերն են հպարտացել իրովականով, Վանաձորով, մենք պետք է կարողանանք այնպես անել, որ վաղը մյուս օր մեր երեխաներն են հպարտանան։ Յուրաքանչյուր մարդ ունի իրավունքներ եւ պարտականություններ, գրված ու չգրված օրենքներով վանաձորցիները Ղարաքիլիսեցիների եւ Կիրովականցիների իրավահաջորդներն են։ Քաղաքի այսօրվա տերերը եւ այդ նույն օրենքով հենց վանաձորցիներն են պատասխանատու քաղաքի թե այսօրվա, թե վաղվա համար։ Մենք ժառանգել են լավ քաղաք, մենք իրավունք չունենք կորցնելու այդ հարստությունը, մենք իրավունք չունենք կորցնելու մեր բնությունը, մեր քաղաքի գեղեցկությունը, որովհետև մենք ենք այդ քաղաքը մաքրում, մենք ենք այդ քաղաքի տերերը։ Ես չեմ պատկերացնում մի մարդ, ով չսիրի Վանաձորը։ Արթուր Ստեփանյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո սովորել եւ ավարտել է Սանահին կառավարման ինստիտուտը, ստանալով արտադրության կառավարիչ կազմակերպչի մասնագիտություն։ Ծառայել է հայկական բանակում, 2002 թվականից 2005 թվականները աշխատել է Prometheus Kimprom-ում որպես վարպետ։ 2009 թվականին հիմնադրել է Ուրարտու համատիրությունը, որը ղեկավարում է մինչև օրս։ 2014 թվականից աշխատում է Aegis Service ընկերությունում որպես Վանաձոր Գուգարք տեղամասի պետ։ Կիրովականում ծնված ու Վանաձորում կենսագրություն կերտած յուրաքանչյուր քաղաքացու լավագույն կոչումը վանաձորցի լինելն է, առավել ևս, որ կանչող ու ծիծաղող քաղաքը հարազատ ու սիրելի է, ինչպես իր զավակների, այնպես էլ օտարների համար, ովքեր աղուհացի քաղաքում նախ զարմանում են, ապա հիանում ու հետո փնտրում միջոցներ, որոնք հավերժ կկապեն Վանաձորի ու Վանաձորցու հետ։ Շուփելուց հետո ու ցանկացած դրսից եկածյուրի հետ ես շատ եմ նկատել, որ շատ մարդիկ եզեր են փնտրում, որ այ գիտեք իմ հորաքրոջս, չգիտեմ ինչ բարեկամը Վանաձորցի, այսինքն ուզում եի ասի, որ ես էլ արմատներ ունեմ Վանաձորից եկող, ու դա շատ հաճելի է։ Այդ ժամանակ ես շատ լավ ես զգում, որ դու Վանաձորցի ես, ու քյուրքու մոտ եկած ուրենը ցանկանում են արմատներ փնտրել Վանաձորից, որ իրանց ինչ-որ մի կերպ կապել Վանաձորի հետ։
բայց եղածով բավարարվելու ճանապարհը կանգառներ չունի եւ չի տանում ոչ մի ուղությամբ։ Քաղաքը նախասիրություններ, հոգի ու զգացմունքներ ունի, ճիշտ Վանաձորցու նման, ով ցանկանում է ավելին, ավելի լավը, եւ ուրեմն պետք է դառնալ թիմ, որը կծառայի այդ նպատակին, Վանաձորի ու Վանաձորցու նպատակին։ Ուրեմն Վանաձորը ունի այն պոտենցիալը, որ մենք կարող ենք ստեղծել վաղվա բարեկեցիկ կյանք Վանաձորցու համար։ Լավ թիմի աշխատանքի դեպքում կարելի է ունենալ նոր Վանաձոր։ Վանաձորը կարելի է լավ թիմով սկսել նոր էջից։ Կանաչ քաղաք, իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սո պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։ Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման M6 միջպետական ավտոճանապարհի հիմնանորոգման աշխատանքները արդեն սկսված են, այսօր Վաչեմ Մատինյանը տեղում է ուսումնասիրել իրավիճակը։ Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական ավտոճանապարհի հիմնանորոգման աշխատանքները սկսվել են, աշխատանքներն իրականացվելու են երկու փուլով։ Նախ վերանորոգվելու է ավտոճանապարհի Վանաձոր Թումանյան հատվածը, որից հետո Թումանյանից Վրաստանի միջպետական սահմանը։ Արդեն մեկ շաբաթ է, ինչ մեկնարկել են M6 միջպետական նշանակության ավտոճանապարհի հիմնանորոգման աշխատանքները։ Դեռ հունիսին տրանսպորտի և կապի նախարարությունը հայտարարություն էր տարածել, որ Վանաձոր-Ալավերդի Վրաստանի սահման միջպետական ավտոճանապարհի հիմնանորոգման աշխատանքների համար հայտարարված միջազգային մրցույթը ընթացքի մեջ է։ Շուրջ 90 կիլոմետր երկարությամբ հիմնական տարածքի մայրուղու հիմնանորոգման և վերակառուցման ծրագիրը ֆինանսավորվելու է Եվրոպական ներդրումային և Ասիական զարգացման բանկերի կողմից, որի արժեքն է 101 միլիոն եվրո։ Նախարարության հայտարարած մրցույթում հաղթել է 3 կազմակերպություն։ Հիմնանորոգման աշխատանքներն իրականացվելու են երկու փուլով՝ Վանաձոր Թումանյան և Թումանյան Վրաստանի սահման։ Ճանապարհ ՍՊ-ն մրցույթը հաղթած կազմակերպություններից մեկն է, որն արդեն սկսել է ճանապարհի մաքրման և լայնացման աշխատանքները։ Ընկերության գլխավոր տնօրեն Էդուարդ Բեզոյանի խոսքով, հողակտրման աշխատանքներն իրականացվում են միայն այն հատվածներում, որոնք պատկանում են կառավարությանը, իսկ այն հատվածները, որոնք սեփական են, սպասում են համապատասխան որոշմանը։ Աշխատանքները շատ բարդ են, քանի որ տեղանքն էլ իրենից բարդ։ Դրա համար սկզբնական շրջանում մենք կատարում ենք հիմնական հողային աշխատանքները, որոնք ընդգրկում են ճանապարհի օտարացման գոտին։ Իսկ օտարացման գոտին այն է, որը որ պատկանում է ճանապարհին, և դա հանդիսանում է տրանսպորտի կապի նախարարության սեփականությունը։ Աշխատանքների անցկացման հետ զուգահեռ ճանապարհը երկկողմանի անցանելի է, այդ իսկ պատճառով լայնացման և մաքրման աշխատանքներից զատ այլ աշխատանքներ չեն իրականացվում։ Հիմնական հողային աշխատանքներ են իրականացնում, որտեղ այլ տիպի աշխատանքները, քանի որ երթևեկությունը դեռ դադարեցված չի, այլ տիպի աշխատանքներ իմաստ չկա իրականացնել, այսինքն այն աշխատանքները, որոնք որ պետք է ճանապարհը քանդենք, որ խողովակներ դնենք, ամուրջներ դնենք, դա արդեն երթևեկությունը քանգար, դրա համար այդ աշխատանքներից առայժմ խուսափում ենք։ Ինչ վերաբերում է աշխատանքներին, ընկերության տնօրենը նշեց, որ Վանաձորից Թումանյան ընկած հատվածում շատ անելիքներ կան, գումարած դրան աշխատանքները վտանգավոր են։ Բեզոյանի խոսքով տեխնիկապես ընկերությունը վերազինված է, իսկ աշխատանքներն ընթանում են արագ տեմպերով։ Ումես ճանապարհը հատվածում կա նաև մեկ թունելի վերանորոգման աշխատանք, դա առաջի թունելն է, և կան բազմաթիվ արհեստական կառուցվածքների շինարարություն, դրանք հենապատեր են, դրանք խողովակներ են, ջրտողը դրանք կամուրջներ են, և ուրեմն այդ մեր այս հատվածի սկիզբը դա համարվում է Վանաձորից դեպի Ստեփանավան գնացող այդ խաչմերուկից 17.5 կիլոմետր դեպի Ալավերդու կողմը, և այդ հատվածումը նաև այդ երկաթգծի այն ոլորանը, որ կա, այդ հատվածը, որ ամենադժվարն է շինարարության իրականացման համար։ Այդ հատվածում գտնվող համայնքների բնակիչների համար երթևեկություն իրականացվելու է համապատասխան օրակարգով, որը ընկերությունն արդեն ներկայացրել է համայնքների ղեկավարներին։ Տեղական բնակիչների համար ժամանակ առ ժամանակ ճանապարհը կհայտարարվի, որ բաց է, որպեսզի արտակարգ իրավիճակներում, ասենք շտապ օգնությունը, չգիտեմ, դա տարբեր միջոցառումների ժամանակ պետք է որ մարդիկ գնան, բայց մնացած ժամանակները փակ կլինեն։
Նախագծով նախատեսված Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական ճանապարհի հիմնական շինարարական աշխատանքների ընթացքում կկատարվեն հողային պաստառի վերանորոգման, անվտանգության էլեմենտների տեղադրման, ճանապարհային պատվացի վերակառուցման եւ նորոգման աշխատանքներ։ Այդ ճանապարհատվածում գտնվող 12 կամուրջներից 3-ը կքանդվեն, փոխարենը կկառուցվեն նորերը, 9 կամուրջ կհիմնանորոգվեն, կիրականացվեն կարգավորիչ պատերի վերակառուցման, թռիչքային կառուցվածքի լայնացման, մայթերի կառուցվածքների փոխարինման, անվտանգության բազմիկների տեղադրման եւ այլ աշխատանքներ։ Ծրագրով նախատեսվում են նաեւ 3 թունելների վերանորոգման եւ վերակառուցման աշխատանքներ։ Ճանապարհի 2 թունելում անհրաժեշտ բարձրությունն ապահովելու համար իրականացվելու են հատակի իջեցման, ինչպես նաեւ մայթերի, անվտանգության խոշերի կառուցման, ճակատային մասերի վերակառուցման, բետոնե պատերի հիմքերի լայնացման, ասֆալտապատման, ներքին հարդարման, լուսավորության եւ այլ աշխատանքներ։ Պաշա Մատինյան, Արենավակյան, Մոլորակ, Վահագնի։ Մոտ 70% ադրբեջանցիներով բնակեցված գյուղը Ղարաբաղյան հակամարտության ընթացքում 424 հայ ընտանիքների համալրմամբ սկսեց իր պատմության նորյա ուղի։ Գյուղն ամեն տարի նորանոր հաջողություններ է գրանցում, այդ մասին հպարտությամբ խոսեցին շահումյանցիները։ Նորակառույց Սուրբ Հակոբ եկեղեցու մոտ երկրորդ անգամ կազմակերպելով գյուղի օրվան նվիրված տոնակատարություն։ Գյուղի բնակիչ պատմաբան Յուրաղուլյանը, համայնքապետ Էդիկ Մանուկյանը հագեր ներկայացրեցին, արված գործերն ապագայի ծրագրերից խոսեցին։ Ընդամենը 5 միլիոն դրամի համայնքային սեփականության գույք ունեցող համայնքն արդեն 150 միլիոնի գույք ունի այսօր։ Նորոգի համայնքապետարանը երկրորդ տարին նորաստեղծ պուրակում գործում է հանգանակությամբ կառուցված եկեղեցին։ Գրեցի ես, երբ մեր գյուղերը իրենց համ ու հոտով, գույնով տարբերվում են միմյանցից, անուշ բարբարներով, երկու բանով տարբերվում են իրարից, եւ յուրաքանչյուր գյուղում հաստատվել է ավանդություններ, մշակույթ, իսկ ավանդությունները, մշակույթը մեկ օրում չի հաստատվում։ Նրանք տարիների ճամփա են անցնում, որով ձևավորում ու վերջնականապես հաստատագրում է տվյալ գյուղի դիմագիծը։ Այս տարվա սելավները զգալի ավերածություններ պատճառեցին համայնքին, վարարած գետը քանդեց, ափերի պատնեշները, հեղեղեց տներ, այգիներ ու անասնագոմեր, վնասվեցին ճանապարհները։ Սեփական ուժերով եւ միջոցներով թեև կարողացել են որոշակի վերացնել աղետի հետևանքները, սակայն մեծ անելիքներ կան։ Գյուղի մեծ ու փոքր դժվարությունների ու ձեռքբերումների մասին կիսվեցին շահումյանցիները։ Արդեն 5-րդ տարին է կնքվում են գյուղի առաջի դասարան գնացող բոլոր երեխաները։ Շուրջ 180 երեխա կնքվել են, գյուղապետարանի հաշվից խաչեր նվերստանում, ամեկ յուրաքանչյուր նիրա քավորի հետ միասին ներկայանում են, կնունքի հարողությունը կատարում են, նոր կնքված հաճախում են դպրոց։ Հաշվի առնելով այն փաստը, որ 424 ընտանիք միայն եկել է Ադրբեջանի տարբեր տարածաշրջաններից, մեր ցանկությունն ենա, որ յուղը լիովին հայանա և մենք մեր կրոնը, մեր առաքելական եկեղեցին մինչև վերջ պահպանենք։ Գյուղի տոնի շնորհավորանքի խոսքեր հնչեցրին Գուգահաց թեմի առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը, Լոռու փոխմարզպետ Տարսեն Դարփինյանը, Լոռու մարզի երկրապահ կամավորականների միության նախագահ Կամո Հովանիսյանը, ով նաև շնորհակալագրեր, պատվոգրեր, մեդալներ հանձնեց ապրիլյան քարորյա մարտերի ընթացքում ոտքի կանգնած և հայրենի հողին պաշտպան կանգնելու նպատակով Արցախ մեկնած երկրապահ շամյանցիներին։ 9 հոգի մասնակցել են այս գյուղից, այսօր ունեն պարգևներ ստանալու, ամեկը իր արժանավույնի։ Կարող եմ նշել նաև, որ գյուղապետը մեծ օգնություն ցուցաբերեց և տղաներին ճանապարհելու և ընթացքում, և ամենահետաքրքիրը այն էր, որ տղաներին ճանապարհելուց պատերազմ ինքը արտասում էր, 80 տարեկան մարդ ու արցունքներ գնում էին, երբ որ արցերը ինչ է կատարում, ինչ ես լացում, ասում առաջի անգամ են պատերազմ մարդ ճանապարհում։ Ես իրոք գտնում եմ, որ այս գյուղում մեծ աշխատանք կատարվել է, կատարվում է և կատարվելու է, և գյուղի ազգաբնակությունը այսօր ուրախանալու, տոնելու իր տոնը իրավունք ունի։ Գյուղի հաջողություններում ներդրում ունեցող համայնքյուղացիներին, բարեյարներին էլ շնորհակալագրերով ու պատվոգրերով պարգևատրեց համայնքապետը, շեշտելով յուրաքանչյուր կատարած աշխատանքը։ Տոնը շնորհակվեց համերգով, ավարտվեց մատաղի հյուրասիրությամբ։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Շահումյան։ Սպասվող եղանակի մասին տեղեկությունները կարճատև դադարից հետո են Էռնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։
Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 25 աստիճան տաքություն։ Հիմա ջերմաստիճանը ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 9 ցերեկմիջև 22 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը սպասվում է 14 ցերեկմիջև 25 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 11 ցերեկմիջև 24 աստիճան տաքություն, Ստեփանևանում գիշերը սպասվում է 12 ցերեկմիջև 22 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 15 ցերեկմիջև 26 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 14 ցերեկմիջև 30 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 8-ին սպասվում է առավելապես առանձտեղումների եղանակ։ Միայն օրվա երկրորդ կեսին հարավարևելյան շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Քամին կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամու գնացում մինչև 15 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանի նվազումը սպասվում 2-ից 3 աստիճանով։ Եղանակի մասին այսօր այսքան, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։